Անի մայրաքաղաքի ավերակները գտնվում են Մեծ Հայքի Այրարատ նահանգի Շիրակ գավառում, Գյումրի քաղաքից 30 կիլոմետր հարավարևմուտք, Ախուլյան գետի աչափին։ Վաղմիջնադարում Շիրակ և Արշարունիք գավառների հետ մեկտեղ Անին պատկանում էր հայ նախարարական հայտնի կամսարական տոհմին։ 8-րդ դարի 80-ական թվականներին Հայաստանի իշխան Աշոտ Բագրատունի մսակերը կամսարականներից գնում է Արշարունիք և Շիրակ գավառները Անի ամրոցով և միացնում իր տիրույթներին։ 9-րդ դարի վերջերին Անին արդեն գյուղաքաղաք էր։ 961 թվականին Բագրատուններն իրենց արքունիքը Կարսից փոխադրում են Անի և այն հրճակում մայրաքաղաք։ 964 թվականին Աշոտ III ողորմած թագավորը ամրոցից հյուսիս Հրվանդանի նեղ մասում կառուցում է հզոր պարիսպ, որն էլ հետագայում իր անունով կոչվում է Աշոտաշեն։ Գտնվելով Դվին Տրապիզոն առևտրական կարևոր ճանապարհի վրա, Անին արագ թափով սկսում է զարգանալ։ Քաղաքի արագ աճը Սմբատ 2-ին ստիպում է 989 թվականին կառուցել երկրորդ Սմբատաշեն պարիսպները։ 11-րդ դարում Անին առևտրա արհեստավորական և շուրջ 100,000 բնակիչ ունեցող մեծահրճակ քաղաք էր։ Անիում պահպանված ապարանքները մաս են կազմում քաղաքային միջավայրի և ընդհանուր կառուցապատման։ Ընդսմին հատկանշական է, որ Անիի պահլավունյաց կամ Սարգսի ապարանքները արդեն իսկ ամրացված քաղաքի ներսում գտնվելով չունեն սեփական պաշտպանական շինություններ, այլ փոխարեն նաճկի են ընկնում մայրաքաղաքային կեցությամբ պայմանավորված հարուստ և շքեղ հարդարանքով։ Գագիկ առաջինի մահից հետո պայքարը գահի համար առանձնապես սրվում է Գագիկ առաջինի որդիների Հովանես Սմբատ թագավորի և նրա եղբոր Աշոտ 4-ի միջև։ Թուլակամ Հովանես Սմբատը 1023 թվականին Անին իր մերձակայքով կտակում է Բյուզանդիային։ Նրա և Աշոտ 4-ի մահից հետո Պետրոս առաջին գետադարձ կաթողիկոսը և Վեստ Սարգիս իշխանն իրենց համախոհներով աշխատում են ի կատար ածել Անիի հանձնման կտակը, սակայն հանդիպում են ազնվականների մի մասի և քաղաքի բնակչության դիմադրությանը։ Պետականությունը պահպանելու նպատակով 1042 թվականի վերջերին թագավոր է օծվում Աշոտ 4-ի որդին Պատանի Գագիկ 2-րդը։ 1043-ից 1044 թվականներին բյուզանդական զորքերը մի քանի անգամ պաշարում են Անին, պահանջելով հանձնել քաղաքը։ Զորահրամանատար Վահրամ Պահլավունու գլխավորությամբ կազմակերպվում է Անիի պաշտպանությունը, որն էլ մնում է անառիկ, սակայն 1045 թվականին Գագիկ 2-րդ թագավորին նենգաբար կանչում են Կոստանդնուպոլիս և գահազրկում։ Սրանով կայսերական Բյուզանդիան հասնում է իր նպատակին և ըստ էության կայացնում նաև իր մահվան դատավճիռը, քանի որ Անիի նվաճումով և հայկական պետականության ոչնչացումով փլուզվում է կայսրության արևելյան սահմանին գտնվող այն հզոր պատվարը, որը պետք էր և կարող էր դիմակայել Սելջուկյան արշավանքներին։ 1064 թվականին Հայաստան կատարած 3-րդ արշավանքի ժամանակ Անին գրավում են Սելջուկները։ Սելջուկ թուրքերի տիրապետության շրջանում քաղաքում Երևան է եկել 2 մսկիթ։ Դրանցից մեկը, Աբուլ Մամրան կոչվածը, եղել է նորինորո կառուցված շենք, իսկ Մանուչեի մսկիթը հիմնվել է քաղաքի հասարակական կառույցներից մեկի յուրացման միջոցով։ Մինչև 14-րդ դարի կեսերը, նույնիսկ 1319 թվականի կործանարար երկրաշարժից հետո, Անին որպես քաղաք դեռ պահպանում է իր գոյությունը, սակայն դարավերջին Լենք Թեմուրի արշավանքն ու իրարահաջորդ օտար տիրակալների հաստատած բիրտ քաղաքականությունն առաջ են բերում բնակչության հոծ խմբերի արտագաղթ դեպի օտար երկրներ՝ Վրաստան, Հարավային Ռուսաստան, Ղրիմ։ 1878 թվականին երբեմնի քաղաքն անցնում է Ռուսաստանին։ 1918-ից 1920 թվականներին Անին Կարսի մարզի հետ
ներառվում է Հայաստանի Հանրապետության կազմի մեջ։ Սակայն 1920 թվականի հոկտեմբերին Անին և Կարսի մարզն ամբողջությամբ կրկին զավթում են թուրքերը։ Մեկ տարի անց, առանց հայկական կողմի համաձայնության, բոլշևիկյան Ռուսաստանի և քեմալական Թուրքիայի միջև կնքված Կարսի պայմանագրով մարզը բռնակցվում է Թուրքիային։ Միջնաբերդի արքունի եկեղեցին գտնվում է ապարանքի հարավ-արևելյան կողմում։ Կառուցման ժամանակի վերաբերյալ առավել փաստարկված և համոզիչ է Հովսեփ Օրբելու եզրակացությունը, ըստ որի եկեղեցին թվագրվում է 10-11-րդ դարերով։ Հորինվածքային որոշ դրվագներ, սակայն, ինչպես հարավային ճակատի արևելյան մասում, կիսաբոլորակ որմնախորշի առկայությունն ինքնին և նույն խորշի հատկապես վաղ միջնադարին բնորոշ որմնախոյակի հարդարանքը, թույլ են տալիս ենթադրելու, որ Բագրատունյաց թագավորության շրջանում եկեղեցին հնի տեղում հիմնավորապես վերակառուցված շենք է։ Մինչև 20-րդ դարի կեսերը կանգուն եկեղեցուց, ներկայումս անմխիթար վիճակում դեռևս գոյատևում է միայն հյուսային որմը։ Բուն անունը ցարտ անհայտության մեջ պահած և մասնագիտական գրականության մեջ սոսկ միջնաբերդի գմբեթավոր տարբերակիչ անվամբ հայտնի եկեղեցին գտնվում է միջնաբերդի դեպի Ախուրյան գետը հայող լանջին։ Թվագրվում է 10-11-րդ դարերով։ Քայքայված դրությամբ կանգուն է եղել մինչև 1960-ականները։ Ունի կենտրոնագմբեթ հորինվածք, միակ մուտքը բացված է եղել հարավային ճակատից։ Ընդհանուր առմամբ զուսպ հարդարանքում բացառություն է կազմել հարավային ճակատը, որտեղ թե եռանկյուն խոշերի պսակները և թե մանավանդ մուտքի շրջանակը բավականաչափ պերճաշուկ են եղել։ Ճակատակալ երիզով ձգվող մուտքի բուսազարդ գոտին ոճական ընդհանրություններ ունի Անիի Սուրբ Առաքելոց եկեղեցու հյուսիսային և հարավային մուտքերի ճակատակալ երիզների հետ։ Աբուղամրեն Սուրբ Գրիգոր կամ Գրիգոր Պահլավունու եկեղեցին գտնվում է նոր քաղաքի արեմտյան մասում Ծաղկոցաձորի պռնկին։ Եկեղեցու մուտքի բարավորին 994 թվականին փորագրված նվիրատվական արձանագրության առկայությունը հուշում է, որ եկեղեցու կառուցումն ավարտված է եղել մինչ այդ թվականը։ Երաստիճան, որ նախարսխի վրա հենված եկեղեցին ունի արտաքուստ բազմանիստ, ներքուստ 6-խորան կենտրոնագմբեթ հորինվածք։ Սալածածկ սրածայր վեղարով ավարտվող բոլորաձև թմբուկից բացված են դեպի ներս լայնացող 12 լուսամուտներ։ Միակ մուտքը բացված է հարավ արևմտյան նիստից։ Հարավահայաց նիստին ունի արևային ժամացույց։ 2011 թվականին թուրք մասնագետները ձեռնարկել են այս եկեղեցու վերականգնումը։ Անիի կաթողիկե մայր տաճարը հիրավի ճարտարապետական հանճարի արգասիք է, որը 1989 թվականին հիմնադրել է Սմբատ երկրորդ տիեզերակալ Բագրատունի թագավորը Տրդատ ճարտարապետի ձեռքով։ Շինարարական աշխատանքները 11 տարվա ընթատումից հետո վերսկսվել են 1001 թվականին և բարեհաջող ավարտվել 1010 թվականին Գագիկ առաջին թագավորի կնոջ Կատրամիդե թագուհու կողմից։ Մայր տաճարը հնգաստիճան որմնախարսխի վրա հենված եռանավ գմբեթավոր բազիլիկ է, խորանի երկու կողմերում ունի կրկնահարկ ավանդատներ։
որ մերը, հատկապես հարավային եւ արևմտյան, հարուստ են վիմագրերով, շինարարական 21 տողանի արձանագրությունը հարավային ճակատին է։ Գմբեթը կործանվել է 1319 թվականի երկրաշարժից։ Տևական անխնամ վիճակի առաջ բերած շարունակական քայքայման արդյունքում մայր տաճարի հյուսային որմի արևմտյան անկյունը փլուզվել է 1988 թվականի երկրաշարժի ժամանակ։ Պայմանականորեն կատրամիտ է թաքուն վերագրվող տապանատունը և կից դամբարանական նշանակության զույգ շինությունները գտնվում են մայր տաճարի արևելյան կողմում հազիվ 3-4 մետր հեռավորության վրա։ Կատրամիտ է թաքուու դամբարանն իրենից ներկայացնում է անկյուններում որմնասյուներով քառակուսուն մոտ հատակագծով պարզ շինություն։ 2004 թվականին իրականացված պեղումները կառույցի ներսում ի հայտ են բերում տապանաքարի պատվանդանային հատված, թվագրվում է 11-րդ դարով։ Նշյալ պեղումների ժամանակ հայտնաբերվել են Աբրահամ և Ռուբեն քահանաների անթվակիր արձանագրություններով տապանաքարերը։ Իդեպ վերջիններս արդեն 2006 թվականին ավերակված էին։ Վեցխորան մասնագիտական գրականության մեջ ավելի հայտնի է բազմախորան անվամբ։ Եկեղեցին գտնվում է Միջնաբերդի հարավային ծայրի ավելի քան 20 մետր բարձրություն ունեցող քարաժայռի գլխին։ Թվագրվում է 10-ից 11-րդ դարերով։ Ունի միայն մեկ մուտք, բացված հարավարևմտյան նիստից։ Խորանի երկու կողմերում զետեղված են մեկական փոքրածավալ ավանդատներ։ Թմբուկը բոլորաձև է, որով էլ պայմանավորված վեղարը կոնաձև է։ Հարդարանքի տարերից են հավասարաթև խաչի մի քանի քանդակները, արտաքին եռանկյունի խորշերի և լուսամուտների պսակները։ Սուրբ Առաքելոց եկեղեցին գտնվում է նոր քաղաքի գրեթե կենտրոնական մասում, մայր տաճար Գակկաշեն միջակայքում։ Կառուցվել է 10-ից 11-րդ դարերում։ Եկեղեցու որմերին արկա նվիրատվական այլ վիմագրեր կրում են 1058 և 1180 թվականները։ Եկեղեցին արտաքուստ ուղանկյուն ծավալների մեջ ներառված, ներքուստ քառախորան, 4 անկյուններում խորանավոր ավանդատներով գմբեթավոր կառույց է։ Համաձայն Թորոս Թորամանյանի վերակազմության, եկեղեցին ավելի փոքր մեկական գմբեթներ է ունեցել նաև կառույցի անկյուններում զետեղված ավանդատների վրա։ Զույգ մուտքերը բացված են հյուսիսային և հարավային ճակատներից, վերջինս 13-րդ դարի սկզբին կծված գավթի մեջ։ Գավթի որմերին առկա են 13-ից 14-րդ դարի բազմաթիվ արձանագրություններ։ Ինչ վերաբերում է արտաքուստ ուղանկյուն ծավալի մեջ ներառված անկյունագծային խաչվող կամարներով գավթին, ապա վերջինս աչքի է ընկնում հարդարանքի բացառիկ ճոխությամբ, իսկ առաստաղի խճանկար տարահնար մտահղացումները ներկայանում են որպես գեղագիտության շքահանդես։ Գակկաշենի Սուրբ Գրիգոր եկեղեցին գտնվում է նոր քաղաքի հյուսիսարևմտյան կողմում, Սուրբ Առաքելոց եկեղեցու և Պահլավունյաց ապարանքի միջև։ Կառուցել է Տրդատ ճարտարապետը 1001-ից 1020 թվականներին։ Պատվիրատուի Գագիկ թագավորի ցանկությանն ընդառաջ եկեղեցին կառուցվել է հիմք ընդունելով 7-րդ դարում ստեղծված Զվարթնոցի եռահարկ խաչաձև կենտրոնագմբեթ հորինվածքը։ Ինչպես ցույց են տվել 1905-ից 1906 թվականներին
իրականացված հնագիտական պեղումները եկեղեցին կառուցված է եղել ճարտարագիտական որոշակի թերություններով և քանդվել է ավելի վաղ, քան Անիի մնացած եկեղեցիները։ Պեղումներից հայտնաբերվել է եկեղեցու մանրակերտը ձեռքերին պահած Գագիկ արքայի արձանը։ Վերջինս ոչնչացրել են Անի ներխուժած թուրքական զորքերը 1920 թվականին։ Արձանից միայն մի բեկոր ներկայումս պահվում է Էրզրումի թանգարանում, որը չունի որևէ բացատրագիր, սակայն թանգարանի աշխատակիցները տգիտաբար գտնում են, որ բեկորն իբր ձկան կամ առյուծի քանդակամաս է։ Սուրբ Փրկիչ, նաև ամենափրկիչ, ապլղարի պահլավունու եկեղեցին գտնվում է նոր քաղաքի արևելյան կողմում։ Կառուցումն ավարտվել է 1035 թվականին։ Եկեղեցին արտաքուստ բոլորաձևին մոտ իրականում 19 նիստանի, իսկ ներքուստ 8 խորաններով կենտրոնագմբեթ կառույց է, որով եւ ներկայանում է որպես 7-րդ դարից Երևան եկած հորինվածքի 11-րդ դարին հարազատ հարդարանքի տարրերով վերարտադրություն։ Ունի միայն մեկ մուտք բացված հարավային ճակատից։ Ներքուս սվաղված է և պատված որմնանկարներով։ 1912 թվականին Նիկողայոս Մարի գլխավորությամբ իրականացվել են եկեղեցու ամրակայման աշխատանքներ, սակայն 1920 թվականից հետո ձեռնհաս բարձրության սահմաններում կառույցի երեսապատի քարերի հափշտակման պատճառով եկեղեցին կիսով չափ կործանվել է։ Աղջկաբերդի վանքի եկեղեցին գտնվում է քաղաքատեղիի հարավային ծայրին, Ախուրյանի և նրա աջ վտակ Անի գետակի միջև վեր խոյացած ժայռազանգվածի վրա։ Համաձայն ներկայումս փլուզված հարավային պատի ժամանակին ընթերցված արձանագրության, եկեղեցին հիմնել է Գրիգոր Լուսավորիչը, ըստ ավանդության կործանելով տեղում գտնված Անահիտ Աստվածուհու տաճարը։ Սակայն դարերի ընթացքում Լուսավորչի կառուցած եկեղեցին էլ քայքայվում է, ուստի 12-13-րդ դարերում երկայնաբազուկ իշխանները տեղում կառուցել են տալիս ներկայիս եկեղեցին, որն ունի ուղանկյուն ծավալների մեջ ներփակված 4 անկյուններում կրկնահարկ ավանդատներով կենտրոնագմբեթ հորինվածք։ Երկու մուտքերը բացված են արևմտյան և հարավային ճակատներից։ 1920 թվականից հետո եկեղեցին կործանելու նպատակով քանդել անհետացրել են եկեղեցու երեսապատի հիմնակարերը։ Դրա հետևանքով սոսկ կրաշաղախ կմախքի վրա կանգնած վիճակում են հայտնվել հարավային արդեն փլուզվել է և արևելյան ճակատները։ Շուշան պահլավունու եկեղեցին գտնվում է Միջնաբերդի հյուսիսային ստորոտին։ Ունի գմբեթավոր դահլիճի հորինվածք։ Միակ մուտքը բացված է եղել հարավային ճակատից։ Դեռևս 1906 թվականին իրականացված մասնակի պեղումների ժամանակ հայտնաբերվում է եկեղեցու մուտքի բարավորը, սակայն եկեղեցու մնացորդներն ամբողջապես հողի տակից լույս աշխարհ են հանվում միայն 1916 թվականին։ Պատմական անունը մոռացության մատնված և ճարտարապետ Նիկոլայ Տոկարսկու կողմից յուրահատուկ կոչված եկեղեցին գտնվում է առաքելոց եկեղեցուց փոքրինչ հարավ արևելք։ Հայտնաբերվել է 1909 թվականին Նիկողայոս Մարի գլխավորությամբ իրականացված պեղումների ժամանակ։ Ունի գմբեթավոր դահլիճի հորինվածք։ Զույգ մուտքերը բացված են հարավային և արևմտյան ճակատներից։ Բոլոր 4 ճակատներում աղջկաբերդի եկեղեցու նման ունեցել է եռանկյուն զույգ խորշեր։ Ավանդատներ, հավանաբար կրկնահարկ, միայն խորանի երկու կողմերում։ Հարդարանքի աչքի ընկնող դրվագներից են խորանի կիսաբոլորակ որմին ձուլված որմնակամարաշարը, որմնախոյակները և պեղումների ժամանակ հայտնաբերված առանձին քանդակազարդ բեկորները։
Պատմական անունը մորացյան մատնված, եւս Նիկողայոս Մարի համարակալման պայմանականորեն համար 10 անունը ստացած եկեղեցու մնացորդները գտնվում են նոր քաղաքի հյուսային սահմանագլխին, քաղաքն այդ կողմից Երիզող Իքաձորի պրնկին։ Թերևս 10-11-րդ դարերի շինություն է, եղել է արեմտյան ճակատից բացված միակ մուտքով, միանավ, առանց ավանդատների շինություն։ Ներկայումս եկեղեցուց պահպանվել է հյուսային որմի որնասյանը հարող հատվածը, իդեպ տակավին 20-րդ դարի սկզբներին եկեղեցու նշյալ որմը ամբողջությամբ կանգուն էր։ Տիգրան Հոնենց վանքի Սուրբ Գրիգոր եկեղեցին գտնվում է նոր քաղաքի հարավ արևելյան եզրին, դեպի Ախուրյան գետը թեքված ձորալանջին։ Կառուցվել է 1215 թվականին։ Իր իսկ շինարարական արձանագրության մեջ վանք անվանված հուշարձանախումբը բաղկացած է կենտրոնագմբեթ հորինվածքով մեկ եկեղեցուց, վերջինիս հյուսիս արեմտյան անկյանը կից միանավ մատուռից և արեմտյան ճակատին կից սրահանման գավթից։ Միակ մուտքը բացված է արեմտյան ճակատից։ Բոլոր 4 ճակատներում առկա են զույգ եռանկյուն խորշեր։ Խորանի երկու կողմերում ունի կրկնահարկ ավանդատներ։ Եկեղեցին աչքի է ընկնում արտաքին հարուստ հարդարանքով, պատկերախանդակներ, զարդախանդակներ։ Ներքուստ սվաղված է և պատված Հայաստանում քրիստոնեության տարածման պատմական կարևոր հանգրվանները և աստվածաշնչյան թեմաները ներկայացնող հարուստ որմնանկարներով։ ...2009 թվականին իրականացվել են եկեղեցու մասնակի վերականգնման աշխատանքներ։ Սակայն վեղարը չի ամբողջացվել, ապահովագրվելով խաչի տեղադրումից։ Բեխենց կամ կուսանած վանքը գտնվում է նոր քաղաքի հարավ արևելյան եզրին, Ախուրյան գետի աջափին ցցված քարաժայռի վրա։ Հիմնադրել է Տիգրան Հոնենցը, ընդ որում ավելի վաղ, քան 1215 թվականին իր անվամբ հայտնի եկեղեցու Սուրբ Գրիգորի կառուցումը։ Պատմական վկայագրերում վանքի առաջին հիշատակություններից մեկը վերաբերում է 1211 թվականին։ Արտաքուստ և ներքուստ 6-խորան հորինվածքով կենտրոնագմբեթ շինություն է, 12 նիստանի թմբուկը պսակված է հովարաձև վեղարով։ Միակ մուտքը բացված է արեմտյան ճակատից, կցված սրահ գավթի մեջ։ Վանքի գլխավոր կառույցների թվում է նաև եկեղեցուն հարավից կից միանավ թաղածածկ մատուռը։ Եկեղեցին աչքի է ընկնում արտաքին պերջ հարդարանքով, որն իրականացվել է շուրջ պարզ ձգվող որմնակամարաշարի և դրանք երիզող զարդաքանդակների միջոցով։ Պայմանականորեն վրացական կոչված եկեղեցին գտնվում է նոր քաղաքի հյուսային կողմում։ Հիմնադրման ստույգ ժամանակն անհայտ է, սակայն դա տեղի է ունեցել 1218 թվականից առաջ, քանի որ նշյալ թվականին արդեն գոյություն ունեցող եկեղեցու որմին է փորագրվել վրաց եպիփան կաթողիկոսի 19 տողանոց ընդարձակ արձանագրությունը։ Ունի միանավ բազիլիկի հորինվածք, ավանդատներ չունի, առանձնահատուկ է ստորգետնյա թաղակապ հարկի առկայությամբ։ Պահպանված հյուսային որմին ներքուստ արկայն հարդարանքի առանձին դրվագներ, մասնավորապես ավետման և այցելության տեսարանների բարձրաքանդակները։ Վթարային վիճակի հասած եկեղեցին փլուզումից փրկելու մտահոգությամբ 1904 թվականին Նիկողայոս Մարը իրականացնում է կառույցի ամրակայման աշխատանքներ, սակայն 1920-ական թվականներից հետո
Հափշտակվում է սրբատաշ քարերի մեծ մասը, որի պատճառով եկեղեցին կործանվում է։ Ներկայումս վթարային դրության մեջ դեռևս կանգուն է հյուսային որմը։ Հովի եկեղեցին գտնվում է Անիի քաղաքային բուն սահմանից կամ Սմբատյան Զաքարյան պարսպապատից մոտ 1 կիլոմետր հյուսիս և համարվում է քաղաքի երբեմնի արվարձանային եկեղեցներից մեկը։ Կանգուն է եղել մինչև 1960-ական թվականների սկզբները, որից հետո միտումնավոր քանդել են, իսկ քարերի մեծ մասն էլ յուրացրել։ 2010 թվականի դրությամբ գանձախույզները փորել էին եկեղեցու չնչին մնացորդների հիմքերը։ Տևական ընդմիջումից հետո, սկսած 1990-ական թվականների վերջերից, Անիում առանց հայ մասնագետների մասնակցության հնագիտական պեղումներ, ինչպես նաև հուշարձանների մասնակի կամ ամբողջական ամրակայման և վերականգնման աշխատանքներ են իրականացնում թուրք մասնագետները։ Սակայն ակներև է, որ այդ աշխատանքները մեծ մասամբ իրականացվել են և այժմ էլ շարունակվում են հուշարձանների վերականգնման գիտական նորմերի անտեսմամբ, և առավել ցավալի է, հաճախ նաև յուրացման ակնհայտ միտումներով։